Նիկոլ Փաշինյանն այսօր էլ Կոտայքի մարզ է այցելել։ Կառավարության ղեկավարը այցելել է Մրգաշեն բնակավայրի վերանորոգված դպրոց։ Ով ումից է վախենում։ Նիկոլ Փաշինյանի եւ Կարապետյանների միջև հեռակա բանավեճը նոր թափ է հավաքել։ Փաշինյանը հիմա էլ Սամվել Կարապետյանին սպառնում է ամբողջությամբ ունեզրկել։ Կալուգացի Սամվել երկոսնակների միջոցով ինձ հորդորում է չվախենալ։ Ախր ոնց չվախենամ։ Վախենում եմ միջև տարվա վերջ միլիարդատերից դառնաս բոմժ։ Նարեկ Կարապետյանն արձագանքել է Նիկոլ Փաշինյանին։ Թե ինչա լինում, երբ հոգով բոմժը դառնում է վարչապետ։ Դա օրինակ վարչապետի խոսի դժվար։ Պուտին-Փաշինյան կոշտ զրույցից հետո Մոսկվան անցել է գործնական քայլերի։ Ռուս հեռուստամեկնաբան Վլադիմիր Սոլովյովի տելեգրամյան էջում տեղեկանում ենք, որ Ռուսաստանում Պրոշյանի կոնյակի գործարանի լիցենզիան չեղյալ է հայտարարվել կեղծված արտադրանք ճանաչվելու պատճառով։ Հրապարակորաթերթը գրում է. օրեր առաջ կալանքից ազատվել է քրեական աշխարհում հայտնի օրենքով գող Գևորգ Մելիքյանը, օշականցի Գևորիկը։ Դատարանը նրա նկատմամբ կիրառել է տնային կալանքը համակցված բացակայելու արգելքով եւ 13 միլիոն դրամ գրավով։ Թրամփը հայտարարել է Իրանի ռմբակոծությունները 2 շաբաթով դադարեցնելու իր համաձայնության մասին։ ԱՄՆ նախագահը վստահեցրել է, որ հրադադարը կլինի փոխադարձ։ Սպիտակ տունը հայտարարել է հաղթանակի մասին։ Մամուլի քարտուղար Քերոլայն Լիվիտը Մերձավոր Արևելքում ժամանակավոր հրադադարի մասին ասել է, որ սա Միացյալ Նահանգների հաղթանակն է, որն ապահովվել է նախագահ Թրամփի եւ զինվորականների կողմից։ Իրանցիները փողոցներում արդեն տոնում են ԱՄՆ-ի հետ կնքած երկշաբաթյա հրադադարը։ Իրանի ազգային անվտանգության խորհուրդը հայտնել է, որ Վաշինգտոնի հետ բանակցությունները կսկսվեն ուրբաթ օրը։ Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադում ամերիկյան կողմը դեռևս չի արձագանքել այս հայտարարությանը։